Մարտ 27։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 27 և տարվա 13-րդ շաբաթ։ Այս շաբաթ մենք անգիր ենք սովորում Մատթեոս 28:19-ից 20 համարները։ Այդ նպատակով երեք անգամ կարդանք այս համարը անգիր սովորելու։ Առաջին անգամ ես կկարդամ։ Արդ գնացէք, աշակերտ դարձրէք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրէք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին մինչև աշխարհի վերջը։ Այժմ դուք կարդացէք և ես կլռեմ։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Մատթեոս 28:19-ից 20 համարներ։ Արդ գնացէք, աշակերտ դարձրէք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրէք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին մինչև աշխարհի վերջը։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երկրորդ Օրինաց 15:1-ից 16:22, Սաղմոս 37:30-ից 36, Առակաց 12:17-ից 19։ Եվ Նոր Կտակարանից ընթերցում ենք Ղուկաս Ավետարան, 3-րդ գլուխ, 1-ից 38 համարները։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։